Crystalline, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ես մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Անժելա Թովմասյան եւ Հայելի Ակում YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Արմեն Բադալյանը, PR տեխնոլոգ, Արմեն Բադալյանը, քաղաք տեխնոլոգ, Արմեն Բադալյանը, բարև ձեզ, պարոն Բադալյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես մենք պայմանավորվել ենք ավական ընտրություններից հետո հանդիպել եւ ամփոփել արդյունքները։ Հայտնի արդեն արդյունքները, ճիշտ այս պահին արդեն վերահաշվարկ է գնում, իշխանությունները բողոքարկել են, այնտեղ իրենց ինչ որ թվեր են պակասում, ամենայն հավանականությամբ հույս ունեն, ամեն ինչ անեն եւ ստանան 100 քանի ձայնի մասին է խոսքը, դրա մասին դեռ կխոսենք, բայց ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը գնահատական ինչպիսի ընտրություններ էին, ֆրեմ մասնակցությունը, միանգամից հարցերը տա, որ դուք ազատ խոսեք, ինչու այսպիսի ձայնային բաշխումներ եղան եւ ով որ տեսանկյունից, տեսակետից աշխատեց, չգիտեմ, Մայր Հայաստան, հիմնականում այդ անցած ուժերի մասին պիտի խնդրեմ, որ խոսենք, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, սկսենք մասնակցության թվականակից, որտով այդ հարցը, ինչպես դիտարկում ենք լրատվական դաշտը, այս երկու օրը քննարկման առանձին հարց է դարձել, թե ինչու են այդքան քիչ մասնակիցների թվականակը եւ անդադ համեմատում են 2018 թվականի Երևանի ավական ընտրություններին թվականակի հետ, ինչպես նաեւ 2017 թվականի Երևանի ավական ընտրությունների հետ, եւ նշում են այն ժամանակ եղել է, հա, 370,000, հետո 240,000, իսկ հիմա ընդամենը 234,000, ինչու է այդքան քիչ։ Նախ նշենք, համեմատությունը սկզբունքորեն սխալ է, չի կարելի համեմատել, որտեղ ընտրությունները տեղի ունեցել իրենց ամբողջովին տարբեր իրավիճակներում, մասնավորապես 2018 թվականին Երևանի ավական ընտրությունների ժամանակ եղել է հեղափոխական էֆորիա, իրավիճակը հեղափոխական էֆորիա էր, փոխվել էր իշխանությունը, նոր իշխանություններ, մեծ ուրեմն հեղինակություն, սկզբնական ավանսային վստահություն ուներ բավականին, մարդկանց մեջ կար մեծ ոգևորություն, իսկ հեղափոխական էֆորիայի ժամանակ հեղափոխական էֆորիան ինքը բավականին հզոր խթանի չէ, որպեսզի շատ մեծ թվով մարդիկ գնան որոշակի գործողություն իրականացնելու, այդ դեր պատճառը, որ 2018 թվականին շատ ավելի մեծ մասնակցություն կար, չի կարելի նաև 2017 թվականի հետ համեմատել, որովհետև 2017 թվականին չկար հեղափոխական էֆորիա, կար, բայց կար մեկ այլ գործընթաց, որը կոչվում էր, հա, փողով ձայն առնելը, երբ որ տասնյակ հազարավոր մարդկանց ուղարկի, հա, ընտրությունների ժամանակ փողը տալիս էին, ձայն առնում էին եւ բերում էին ընտրատեղամասեր եւ քվեարկացնում էին, եւ դա նույնպես այդ փողը հանդիսանում էր լրացուցիչ խթան մարդկանց մեծ քանակով բերելու ընտրություններ, այն մարդկանց, որոնք բնականաբար ոչ ընտրական գործընթացից են հասկանում, ոչ քաղաքական պատկերացում ունեն ում են ընտրում, փողը ստացել են, գիտեն, որ պետք է գան այսինչին համարին քվեարկացնեն, կերանքամ չգիտեն ով է շատ դեպքերում այդ համարները, դրա համար չի կարելի համատել։ Հիմա ստացվեց այնքան, որքան որ ստացվեց, իհարկե մի քիչ ավելի քիչ, ինչու մի քիչ ավելի քիչ, դրան կանդրադառնանք հիմա առաջին, ուրեմն նշեցինք, չի կարելի 18 թվականին համատել, որտեղ հեղափոխական էֆորիա չկար, երկրորդ, ֆինանսական զանգվածային փողաբաժանում չի եղել, երրորդ, ինչ է, բայց անհամատաբար նշենք, որ մի քիչ քիչ եղել, այդ մի քիչ քիչը պատճառը հանդիսանում է այն, որ քաղաքական հիմնական ուժերի կողմից ներկայացվող իրենց ծրագրային բովանդակությունը այդքան էլ գրավիչ չէ, շատերի մոտ թեր է, դրա մասին առանձին կնշենք, ուղղակի թերություններ, եւ ինչը չխթանեց, որպեսի քաղաքական ուժերի կողմնակիցները կամ դատանվող ընտրազանգվածը գա քվեարկելու, որտեղ դե շատ դեպքում տեղ չհասավ ասելիկը, երկրորդ էլ թերի էր, թերեր ու տեղ չհասավ, դա իր դերակատարություն ունեցավ, չորրորդ, ընդհանրապես մարդկանց մոտ դեռևս շարունակում է անտարբերությունը երկրապագայի քաղաքական կյանքի նկատմամբ եւ այլն, մարդիկ շատերը ասում են, ուղղակի չեմ զբաղվում այս քաղաքական գործընթացներով, ամեն ինչից հոգնել եմ եւ այլն, այսինքն այս դեպրեսիոն մթնոլորտը ամեն դեպքում իր դերակատարություն ունեցավ, եւ հինգերորդ պատճառը քիչ լինելու, դա մարդկանց անվստահությունը ընտրական գործընթացի նկատմամբ, որպես ընտրություններ, որպես ինստիտուտի նկատմամբ, որտեղ նախկինում երբեք ընտրություններով իշխանությունը չի պարտվել, միշտ պաշտոնական տվյալներով նկատում են, ոչ թե իրական, իրական ուրիշ է, խոսքը կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից ներկայացված տվյալներն են, միշտ տվյալ պահ իշխանությունը հաղթել է, դրա համար մարդիկ ասում են գնաց չէ, գնաց մեկը իրենք իրանցը անելու են, այսինքն ընտրությունները որպես ինստիտուտ վստահություն չունի,
Այս 5 պատճառներով այս անգամ համեմատաբար քիչ եղան ուրեմն մասնակցությունը։ Հիմա առանձին անդրադառնանք երևի ուժերին։ 5 ուժ անցավ, մնացածը չանցան ուժերը։ Չանցածները երկու մասի բերեք բաժանենք։ Դրանք անդրադառնանք առանձին ապրելու երկիրը և մնացածները։ Մնացածները, որոնք չանցան, տարբեր խնդիրներ են լուծում, հա, PR-ի խնդիր են լուծում, ինչ-որ կարապագա իրենց ներկայացման խնդիր են լուծում, դրանք չենք անդրադառնում են մնացած, հա, 8 ուժերի վրա։ Հաջողված գունե IT իմաստով իրենց սկսել որ մերթի։ Չէ, հաջողված, որովհետև իրենք այդքան լուրջը չէին, ինչ-որ գործընթացներ, հա, 0.1% և այլն, դրանք նրանք չանցածները բացի, ասում, մեկից, ապրիլի 1-ից, որ առանձին քննարկենք, մնացածները ուղղակի խնդիր չլուծեցին։ Հիմա ինչ վերաբերում է անցածներին, անցան 5 քաղաքական ուժ, որոնց էին դրանք, հա, այդ ուժերի քիչ ստանալու պատճառները, կամ որոնք են այդ ինտրիգները, կամ նրանց կողմից խալները։ Ու ամենաշատը ձեռք ստացավ քաղաքացիական պայմանագիրը, բայց եթե վերցնում ենք և համեմատում ենք, ոչ թե դրանց արտասիք, 18-ի վեր չի կարելի համատել, բայց կարելի համատել 2021 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ԿՊ-ի ստացած ձայները Երևանի տարածքում, տեսնում ենք, որ բավականին քիչ են, ժամանակ ավելի շատ էր ստացել, այսինքն սա ցուցանիշը իրոք գործում սոցիոլոգիական ցուցանիշը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարկանիշը իջնում է։ Բոլոր դրա մասին գիտեն, ասում են, որ իջնում է, բայց տարբեր հա սոցիոլոգիական հարցումներ էին անցկացնում եւ այլն, եւ դա կարող է չհավատալ, ասեն, որ գիտեք սոցիոլոգիական, չգիտեմ, հարցումները սխալ են անցկացրել, մեթոդոլոգիան սխալ է, փող են տվել, սա սուտ է եւ այլն, բայց սա արդեն գործոն ցուցանիշ է, սա երևաց ցուցանիշը, որ իրենց ցուցանիշը անկում է ապրում, իրենց վարկանիշն են գնում։ Պարտվելու պատճառները մի քանիսն էին։ Ընդհանուր, եթե վերցնում եք ուրեմն իրանց ընտրական կամպայնան, դիտարկենք, իրանց հիմնական թեկնածուն Տիգրան Ավինյանը ինքը ինչ էր ասում, բակերը բարեփոխենք, վերանորոգենք, դպրոցները բարեփոխենք, հա, այնտեղ վերանորոգենք, չգիտեմ, կանաչապատում արենք, ավտոկանգառների հարցը ուրեմն բարեկարգենք եւ այլ եւ այլ։ Այսինքն ինքը ոչ թե քաղաքի զարգացման ծրագիր է ներկայացնում, որտեղ քաղաքը բարդ համակարգ է, ինքը վերցնում էր քաղաքի այդ բարդ համակարգի առանձին դետալներ եւ դրա ասենք բարեփոխման ծրագրեր ներկայացնում, այսինքն ինքը ավելի շատ պայմանականորեն ասած ժեկի ծրագիր է ներկայացնում, որտեղ վերջո համատերություն եմ ակոչում, պարզ ասենք ժեկ, էլ որտեղ հիմա այդ բակերով, չգիտեմ, ասենք ինչ որ խողովակներ քաշելով, կանաչապատելով, դա համատերություններն են զբաղում, ժեկերն են զբաղվում, քաղաքը ժեկ չի, քաղաքը շատ ավելի մեծ հասկացողություն, ավելի բարդ հասկացողություն է, իր մեջ շատ ավելի առանձին դետալներ կան, ենթակառուցվածքներ տան, հա, տրանսպորտի հարցը էլ վերցնում, դա առանձին ենթակառուցվածք է, բայց քաղաքը մենակ տրանսպորտի համակարգ չի, մենակ ավտոբուսներ չեն եւ մենակ բակեր չեն, քաղաքը շատ ավելի դետալներ կա, այդ դետալները ամբողջությամբ հարագումարն է տալիս քաղաք, ինքը դա չներկայացրեց, սա մեկ։ Երկրորդ, երբ որ տեսնում եք, հա, ինքը ինչ էր անում, երբ որ գնում էր, հա, տարբեր բակեր հանդիպելու, իջ հետևից, հա, մոտապես մի 20-30-50 հոգի միշտ, ասենք, պատատվում են, հա, մեկ ասում է դա վարչապետ, ասենք, տվյալ թաղապետի աշխատողներն են, մեկ ասում է իրենց կուսակցական ընկերներն են, մեկ ասում է, չգիտեմ, փողում են բերել եւ այլն, որ բայց ամեն դեպքում դա ուժի ցուցադրում էր, որ իր հետևից, ասենք, ինչ-որ թիմ է գնում, բայց հանկարծ վերջին օրը վարչապետը որոշում է հանրավակ անել եւ շրջաններից փաստորեն մարդկանց ամբողջովին բերում, որ մոտենում են, հարցնում են, մեկը պարզում են դեղի Ջովանից է, մեկը Արտաշատից է, մեկը չգիտեմ այնտեղ որտեղից է եւ այլն, ու ստացվում է, որ Ավինյանը Հիզբան այնտեղ 30 օր շարունակ ինքը երևանցիներով պատտվում է, ցույց է տալիս, որ ինքը վստահություն ունի երևանցիներ մոտ, իրեն պաշտպանում են, մեկ էլ հանկարծ վարչապետը միտինգ անում, ցույց է տալիս, որ չէ, Ջովանցիներն են եկել Ավինյանին պաշտպանելու, մարդկանց մոտ դա մի քիչ բան առաջացնում է, այսինքն ոնց ամբողջովին ջրեց Ավինյանի այդ ամբողջ, ասենք, բակերի, այսպես, հա, շրջագայությունը, սա բացական ազդեց։
Եվ երկրորդ բացասականը, նկատած կա լիա, որ անկախնայինց պարոն Ավինյանը բարեկյուրը, թե բարեկյուր չէ չգինեք, բայց ինքը այդպես էր մոտենում բոլոր քաղաքացիներին, բարևում էր, հարցնում էր, հա մայրիկ ջան ինչ կա, կամ հայրիկ ջան ինչ կա, բեսեդկաներում նստում էր, խոսում էր եւ այլն, եթե անգամ իրեն քննադատում էր, նո ասում էր շնորհակալություն, լավ եւ այլ թողում գնում էր, այսինքն արտաքին բարեկրթությունը պահպանում էր ամբողջ ընթացքում, այդ քարոզարշավի ընթացքում. Մեկ էլ մենք տեսնում ենք հանրավակի վերջին օրը գալիս է վարչապետը, ասֆալտը կուտենք եւ ասում է դու պիտի աճի դեմ ասֆալտը սկուլ տալու բորձուրս լզելու կողքը կարծես այդ փաստը ուզում տալ հետաքրիա դա ի՞նչ ոնց ասում դա փաստորեն ստացվում է որ Ավինյանը բարեկիրթ 30 օր շարունակ բարեկրթություն է քարոզում հետո հանդարտ կողքից մեկը գալիս է ասում դու պիտի ասֆալտ ուտես բորձուր լզես եւ այլն ու դրանով ինքը բավական ասեմ ջարդեց Ավենյանի բարեկրթության լինելու այդ 30 օրվա այդ աշխատանքը ինքը կոտրեց ուղարկի ու դա բացասաբար անդրադարձավ դա լացում դա բարձր որտեվ ի վերջո Ավենյանը ուրիշ կերպար էր անում ու Ավենյանը ոնց որ տարանջատվում էր այս քարզարշավի ժամանակը ամբողջովին եւ արտակինով եւ պահվածքով եւ ամեն ինչով ինքը ցույց է տալիս որ ինքը առանձին ոնց որ առանձին միավոր է բաց վարչապետը հա անաստապավորությունը որ գոցոթե աշխատեց Ավինյանի դեմ այս իր երկու մի հանրավակի շրջանից մարդկանց բերելով որով կոտրեց Ավինյան ուժ լինելը եւ նման բարապաշար օգտագործելով ինքը մարդ չբերեն շատ քիչ կլինեին ուրեմն պետք է որ քիչ լինեին բայց ուրեմն պետք չէր հանրավականը հա Ուրեմն միան էր հարավակ, եթե գիտեր, որ դու չես կարող միան հարավակ, նման դեպքերում հասկանում ես, դու չես կարող դժվարը վնաս չտալն, ավելավ օգուտ մի դու, բայց վնաս մի դու, այդ դեպքում իր արած էր կուստար վնաս տվեցին, սա ուրեմն երկրորդ ուրեմն բավականին ուժեղ հարվածներ ու մտապես այն տպավորություններ, որ Վարչապետ ամեն ճանա որ հանկարծ Ավինյանը ինքնուրույն չհաղթի, որտեղ ինքնուրույն հաղթելու դեպքում դա ստացվում է, որ Ավինյանը քաղաքում դառնում է առանձին ոնց որ գործոն, ինքը քաղաքական համակարգում գործոն է դառնում, իսկ վարչապետը երկու մրցակցություն էր, մեկը նախկին փոխ վարչապետ, հա, այսպես Սուրեն Պապիկյանն էր, որը գնաց պաշտպանության նախարար, ինքը քաղաքական որպես ելույթ չի կարող ունենալ, որտեղ պաշտպանության նախարար է, ու քաղաքական գործի չէ կարող ունենալ, բայց ոնց որ թե մեր մոտ ընդունված պաշտպանության նախարարը ավելի շատ քաղաքական ուրեմն զինվորական գործով պետք է անի մի քիչ չեզոքացվեց երկրորդը Ավինյանն էր որը ասենք ինքնուրույն գործիներ նրան էլ էսպես ուրեմն չեզոքացվեց նրան ուղղակի կոտրվեցին հիմա եթե ընդունենք մի բա որ նոր ընտրություն է գնում եւ այլն ընդունենք հա ասենք դրանք անդրադառնան նորից է գնում ընտրական եւ տեխնատուն էլի Ավինյանը հասկանում եք երկրորդ անգամ Ավինյանի այդ նորից բակեր գնալը նորից ասելը դա արդեն կարող է լուրջ չընկալվի դա արդեն խնդիր է հոգեբանական պահ այլ որտեղ մի բան է որ դու մարդուն առաջին անգամ ճանաչում ես արդեն այդ գործը զբռում երկրորդ անգամը ոնց որ նույն կինոն երկրորդ անգամ մի քիչ արդեն այն չի նայվում էլի սա իրեն սխալն էր որոնք ռազմավարական սխալ քաղաք չտեսան եւ իրան վարչապետը հարվածեց հիմա ասենք մայր հայաստանին մոտ որոշակի թերություններ կային Առաջին թերությունը այն էր, որ իրենց ասելիքը ճիշտ էր, էության մեջ ճիշտ էր, ինչ որ իրենք ասում են, բայց բովանդակային տեսակետից մասնակի թերություններ էր եւ ձևաչափն էր նաեւ թերություն, որովհետեւ տվյալ քաղաքական ուժը չկարողացավ իր կարողջության տոտալությունը, ամենօրյակությունը ապահովել։ Իդեպ ասեմ, տեխնոլոգիական տեսակետից շատ աղքատեր էլ, այսինքն ընտրական, այս ընտրական գործընթացը բոլորին է վերաբերվում։ Ընդհանրապես հանդիպումներ բակերում, մեր տեսակի թրուցիկի, այն ծրագրային թրուցիկների բաժանում եւ ասենք տարբեր լրատվական, հա, ասենք լրատվական միջոցներին հարցազրույց տալը կամ հեռուստա հաղորդումների քաղաքական հաղորդումների ժամանակ հանդիպելը։ Երեք տեսակի տեխնոլոգիա, երբ որ տեխնոլոգիաները տասնյակներ են դու օգտագործում ես, դա մենակ թրուցիկի հա մի 20 տեսակի թրուցիկ կար, որը պետք է օգտագործվի, լավ, եթե դա ասենք ինչ-որ չափով դժվար էր ֆինանսները պահանջում ամեն դեպքում, բայց կար, չէ՞, ասենք վիդեո ռոլիկների կարել է, չէ՞, ասենք նկարել դա այդքան մեծ չի պահանջում եւ դա ասենք տարածել YouTube-ով, հա, որոշակի վերջո տեսնեն ով էս, էլ ասենք անցյալը տով էս ինչ էս եւ այլն, էլի տարբեր դե վիդեո կենսագրական վիդեո ռոլիկներ կա, գործունեության վիդեո ռոլիկներ կա, որոնք 20-ից 25 վայրկյան տևողության կամ նայած 30 վայրկյան տևողության քեզ է ներկայացնում եւ Նեվալն, հա, մեկ էլ դրսերում ինչ-որ պլակատեր կա, դա էլ ասենք շատ քիչ էր, էլի։ Այսինքն, տեխնոլոգիապես շատ թույլ էր հիմա։
մայր Հայաստանին էլի վերա դառնանք, էությունը ճիշտ էր, ինչ որ ինքը ասում էր, բայց բովանդակային տեսակետից ասելիքը լիարժեք չէր, եւ տեխնոլոգիական տեսակետից էլի լիարժեք չէ, բավականին աղքատիկ տեխնոլոգիաներ էր, նման ուրեմն դա իր ընթերությունն է, դա համար ինքը չկարողացավ անգամ բերել այն ընտրազանգվածին, որը 2021 թվականի ԱԺ-ի ընտրությունների ժամանակ երկրորդ նախագահն էր, ուրեմն Քվեարկի Ռոտեմ ժամանակ երկրորդ նախագահը Երևանում ավելի շատ ձայներ ստացել։ Ինքը դա անգամ դա ուրեմն չկարողացավ արդեն մաքսիմալ այդ ամբողջ ձայնին բերել եւ լրացուցիչ բերել։ Բայց ամեն դեպքում ինքը հաղթող է, որտեղ ինքը զրոյից ստացավ, հա, այդտեղ 36000 մոտավորապես ձայն ստացավ, եւ ինքը զրոյից այդքան արեց, այսքան թերություններով արեց, ինքը հաղթող դուրս եկավ։ Տիգրան Ավինյանը պարտող դուրս եկավ, որովհետեւ ԿՊ-ն հաղթել էր 2018-ին, հա, հաղթել էր 21 թվականին պաշտոնական տվյալներով, հիմա ինքը ավելի քիչ ձայն ստացավ, այսինքն ԿՊ-ն ինքը եւ Ավինյանը պարտող դուրս եկավ, չնայած այդ ձայները ի վերջո Ավինյանի ձայներն են, եթե ճիշտ ասենք, սա ԿՊ-ի ձայնը չէր, ձայնը Ավինյանի ձայնն էր, բայց քանի որ ԿՊ-ն էր գնում, ԿՊ-ն ինքը պարտող դուրս եկավ, եւ քանի որ ԿՊ-ի տեխնացուն Ավինյանն էր, Ավինյանը պարտող դուրս եկավ, չնայած այս կազմն ինքը ստացավ, իսկ Անդրանիկ Թևանյանը հաղթող դուրս եկավ, 0-ից 36000 ստացել է։ Մութերությունները դա էր։ Ինչ վերաբերում է մնացած երեք ուժին, հա, նախկին քաղաքապետ, այդ դոգի